Կառավարությունը մտադիր է սուրմալու իրավետի հետևանքով տուժած տնտես վարողների և պարզ սպս քաղաքացիներին որևէ փոխհատուցում տալ, եթե այո խնդրում եմ մանրամասնել։ Ես գիտեմ, որ իմ գործընկերները սոցիալական բլոկից զբաղված են սոցիալական տեսանկյունից այս հարցի կարգավորմամբ, ինչ վերաբերում է բիզնես տեսանկյունին, ապա ես պետք է ասեմ, որ ըստ էության տեսեք, ինչու՞ է խնդիրը, եթե այդ միջավայրում աշխատող գործարարները ապահովագրած լինեին իրենց գույքը, եւ դա այդ ծառայությունը հասանելի է, եւ ինչ որ մեկը արել է, շատ մարդիկ անում են, դա գրագետ բիզնեսները դա անում են, իսկ են ապահովագրել են իրենց տարածքը, գույքը, հրդեհից եւ այլնից եւ այլնից, եւ բնականաբար այս դեպքը հատուցելի կլիներ։ Հիմա եթե ինչ-որ մեկը արել է, ինչ-որ մի մասն էլ մարդկանց չեն արել, ապա կառավարությունը չի կարող իր վրա ֆունկցիա վերցնել, փոխհատուցել այն ծախսը, որը պետք է աներ ապահովագրական ընկերությունը, եւ եթե գործարարը չի համարել այդ ռիսկը մեծ, ապա այստեղ կառավարություն անելիք չունի։ Մենք կարծում ենք, որ Հայաստանի բիզնեսները եւ Հայաստանի ընկերությունները պետք է սովորեն աշխատել բարձր ստանդարտներով եւ այնտեղ, որտեղ որ պետք է ապահովագրել իրենց շրջանառու միջոցները, իրենց անշարժ գույքը, ապա իրենք պետք է դա անեն։ Հա, եւ հետ եւ չակնկալեն, որ իրենց բաց թողումը կառավարությունը պետք է դրացնի։ Ոչ, չի փոխհատուցվել։